Հաղարծինը միջնադարյան Հայաստանի ամենակարևոր վանական կենտրոններից մեկն է եղել։ Այն ոչ միայն զուտ հոգևոր նշանակություն է ունեցել, այլ նաև կարևոր դեր է ունեցել Հայաստանի քաղաքական գաղափարների քննարկման և տարածման տեսանկյունից։ 13-րդ դարում վանքը իր ծաղկման ամենաբուռն շրջանն է ունեցել, սակայն Հաղարծնի վանքի մասին հիշատակությունները ավելի վաղ շրջանից են գալիս։ Հստակ հայտնի չէ, թե վանքը երբ է հիմնադրվել, սակայն տեղանքի պատմաճարտարապետական ուսումնասիրությունը և գրավոր սկզբնաղբյուրների քննությունը ցույց է տալիս, որ այստեղ առնվազն 10-րդ դարից սկսած վանքը գործել է։ Նրանք փաստացի հայկական ազգային ինքնության պահապաններն էին տվյալ ժամանակաշրջանում և միևնույն ժամանակ պետականության մասին գիտելիքի պահպանողն ու տարածողը։ Միացէք մեր էջին, իմացէք ավելին մեր պատմության մասին։